սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի կշեռքների անձնական ոլորտում։ Սիրելի կշեռքներ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ովքեր որ ամուսնացած չեն, ցույց է տալիս, որ լինելու է ամուսնություն, ամուսնության առաջարկություն, պսակադրություն, նշանադրեք։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, այն կշեռքներն էլ, ովքեր որ ամուսնացած են, եթե նույնիսկ ձեր տան մեջ կա խնդիր, պրոբլեմ, այդ խնդիրը, այդ պրոբլեմը Աստծու կամքով, Աստծու ձեռով վերանում է։ Սիրելի կշեռքներ, հնարավոր է, գիտեք ինչ, ձեր անձնական ոլորտում այնպիսի երջանկություն լինի, որ դուք նույնիսկ չեք էլ սպասում։ Հնարավոր է, եթե դուք ամուսնացած եք, ձեր երեխայի լինի ամուսնություն, հնարավոր է դառնաք դուք ծնող, դառնաք դուք տատիկ, պապիկ, մեծ երջանկություն է ցույց տալիս, սիրելի կշեռքներ, ձեր կյանքի մեջ 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Երազանքներ, գիտեք ինչ, մեծ երազանքներ, սիրելի կշեռքներ, մեծ նպատակներ, ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների ֆինանսական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, ձեր ֆինանսական ոլորտում նույնպես մեծ հաղթանակներ է, մեծ հնարավորություններ է։ Եթե դուք նույնիսկ խնդիրներ ունեք պետական, բանկային համակարգի հետ, իրավական համակարգի հետ, ցույց է տալիս, որ դուք այդ իրավիճակից դուրս եք գալիս հաղթանակով։ Եթե նույնիսկ մեծ պարտքեր ունեք, մեծ խնդիրներ ունեք, դուք այդ խնդիրներից ձերբազատվում եք։ Սիրելի կշեռքներ, հնարավոր է հնարավորություն լինի սեփական գործունեությամբ զբաղվելու, նաև հնարավոր է այն կշեռքները, ովքեր որ աշխատում են, ձեր մոտ լինի պաշտոնի բարձրացում։ Գիտեք, ոչ թե դա սովորական պաշտոնի բարձրացում է թեթև, այլ հնարավոր է, որ ձեզ տան տվյալ հիմնարկության ղեկավարությունը, տվյալ բրիգադի ղեկավարությունը, տվյալ կազմակերպության ղեկավարությունը, նաև այսպիսի իրավիճակ, սիրելի կշեռքներ, հնարավոր է, դուք հնարավորություն ունենաք համագործակցելու այնպիսի կազմակերպությունների հետ, որոնք ոչ թե ձեր տարածքում են, այլ ձեր տարածքից, ձեր երկրից դուրս։ Այդ համագործակցությունը ձեզ շատ